մենակ ավտոբուսի մեջ չեն մրցում, թանկ ջան, սիրտ։ Նիկոլ Փաշինյանն այսօր բացում է եկել, դպրոցի հաշվը։ Շուտ ա եկել։ Լա, ինձ լսի։ Ես քեզ այդ մասին չեմ ասել։ Ասել ես։ Ով, Նիկոլ Ինչու ես Փաշինյանը։ մոռացել։ Լա, քաղաքական հարցեր մի քննարկի առավոտ շուտ։ Տատին հարցնում ես, տատի ջան, ոնց եկար։ Էքս տատի ծնունդն ա, գիտես։ Պարոն Աղաջանով։ Հա, տատի ծնունդն ա։ Էքս տատի ծնունդն ա, ես միշտ ենք անի։ Սիրուն պատկերի, որ որ կողմի վրա նայում եմ, ինքան սիրուն ա։ Մի տորթ բացում ես, մամ։ Ինչ, օրինակ, ինչ անենք, ինչ կուզես տատի մը անենք։ Դե մի հատ տատին մի տորթ անենք, նկար անենք։ Էլ։ Մամ էլ առնենք։ Ասա արել ենք, էլի այրոգրիլ ենք առել։ Մամա ջան, տատին այրոգրիլ ենք արել, Որ գնանք տատի տուն, տատին գնացել ենք, մի տատի ձուկ բերի։ ծնունդը ձուկի ծնունդ նշենք, կամ էլ ռեստորանում։ Այ մամա ջան, ես չեմ ուզում, ես Այն իմ բանը։ ձկների հետ եմ նշի։ Գնանք այն բանը նշենք։ Եկեք գնանք Greek House-ում նշենք։ Հա, էլի, մամ, ինչ կլինի։ Ես իմ։ Շունչ առնել տան ընտանիքով։ Մեռնեմ սիրուն ունքերիդ։ Տատը քու պես չատեր չունի։ Ես Բան տենց բաներ չառնել։ չունեմ։ Իրան ուղղակի Viber-ը կգար մի բան էլ։ Կարող ա Վիոլա ջուրներ, կարող ա լույսներ, որ վճարում անեմ, ազի ջան։ Չէ, ես Երկու մեծ շաբթի օր։ չառնա։ Ես տենց բաներ չունեմ, ոչ էլ սիրում եմ, որ ունենամ։ Ես եմ սիրում չափեր ունենամ։ Մամ, այդ տատի ծնունդը նշենք կամ գծիկի ձորում։ Եկեք մի տեղ նշենք, էլի։ Գնանք Գյումրիում նշենք։ Պահո։ Ինչ է սիրուն ասում է Գյումրի։ Դե չի լինի Գյումրիում նշենք, հետո ձուկի ձորում նշենք ու էլի հետ գանք։ Ասենք որ թավար տատի հետ, ասենք մի ձուկի ձորից թեզր սարատ պատվիրենք։ Էն ճիճուները Դու էն էլ ես բաներից։ թեզր, Հա, ցեզր։ էն ճիճուները էն բանից պատվիրենք, էլ ոնց է ես տալ, էն դե ոնց է։ Մոռացել եմ Էն ավել։ շաշմաշ բաներ մի ուզի էլի աղբոր պես։ Ինքն էլ դա է սիրում, ինչ կա Չէ, դրա։ թավար տատի, այդ շաշ բաները չէ, ճիճուները էն ցեզրներից են, Այ, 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 այ։ այն որ Ձկնամթերք, Ալեքս, բայց ինչ է, Ձկնամթերք։ չգիտեմ։ Պատվիրենք ուտենք։ Ես կուտեմ ձկնամթերք, էլի։ Ես գիտեմ, որ դու կուտես, դու սիրում ես։ Բա դու էլ կսիրես։ Ես քո համար մի հատ մեծ ձուկ կբերեմ, քո մաման կսարքի, բոլորը Հա, դե կուտեն։ ձկնամերը, որ մի հատ ցես ճիճու թեզր ձեզ բան կա։ Տենց Մի ասի, մի ասի, ես տենց բաներ չեմ սիրում։ Չէ, ես եմ ինքը սիրում։ Տենց պատվիրենք ու ուտենք։ Ասի, ամեն մարդ իր ճաշակն ունի, ցավոք։ Արանք, արանք, մամ, իսկ արանք հաստան։ Ասա։ Արանք ձուկի ձորից ասենք բլինչիկ պատվիրենք, այն որ դուք երեկ Տատը պատվիրել, ձուկի չէ։ ձորի մենակ ամենաշատը այն բանն ա Հետո բան սիրում։ պատվիրենք, տենց Խինկալին։ բան սիրենք, տենց բան ցեզր ճիճը, տենց ցեզր Ցեզր կա։ պատվիրենք։ Ձկի ձորը, չէ, Իսկ ոնց մենք է։ չուզեցինք։ Չէ, Ես չկար։ մի մեջ տեսել եմ համար տատի։ Սենց ճիճուների սենց թեզր պատվիրենք և ոնց են մարդիկ սարքում։ Մարդ, որ ասես մի հատ ցեզր ճիճու ցեզր Որ բերենք, ճիճուն մի ասի, Ալեքս։ թող բան անեն, տենց էպել ես ուտեմ։ Ես մեռա։ Հա, Հա, կլի։ Զանգակ։ Այ զանգակ։ հա։ Համար տան, դե ճիճու սարատը ցեզր։ Այ դրան։ Արա, մի ասի, արա։ Էնա։ Այ, այ, այ։ Կարգին, ուր ա ջու ձեռքը։ Դու անընդհատ մոռանում ես աջու ձեռքը։ Դեմբո, նա պաշտպանվի, պաշտպանվի։ Ճիու, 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 ճիու։ Պաշտպանվի, պաշտպանվի։ Մամ, Ջան։ իսկ չէ, լինի մի տատի համար ասենք տորթ պատվիրենք։ Վայ, չգիտեմ, Ալեքս։ Տատը գիտես ինչ ա ուզում։ Ինչ։ Տատը ուզում ա, դու վեր կենաս։ Ում արձանք ենք անում։ Համար տատ ես։ Դե արա, ձեռքերդ, ուժեղ, սենց ուղիղ։ Համաձայն չեմ, ուղիղ, ուղիղ էսա։ Սենց։ Նա տես տատին նման ես, արա։ Եկեք կոֆե եփենք։ Ինձ մարել։ Ուղիղ արա, էդ էլ ուղիղ արա։ Ձգի, լավ ձգի, ցավը տանը դու կարող ես։ Վերև, իջացու, սենց, ուժեղ, սենց լավ բացի, հետո ծալի։ Էնքան հեռախոս ես արի, որ Մամ, իսկ քեզ մի հատ հարց տամ, էլի։ Եկեք ես ու Թամար տատդ ենք ծիծու թեզը սաղ պատվիրենք ու ասենք մի բրինչիկ պատվիրես։ Հիշում էիր։ Դու հիշում էիր։ Հա, ու բան պատվիրենք, դες ծիծու թեզը պատվիրենք ու ուտենք։ Ես նենց եմ սիրում այդ ծիծու են Թենց մի ասի, Ալեքս ջան։ Խի ամոթ ա։ Ճիշտ չի անունը։ Հա։ Դե եկեք բան պատվիրենք, մի կորա պատվիրենք։ Կորոշենք։ Հա, բան պատվիրենք։ Ձուկ պատվիրենք, ես ու Թամար տատը ուտենք։ Ու բրիչիկ է պատվիրենք։ Մամա, ես ու Թամար տատը։ Վասիլակով են Դե մաման էլ կգա մեր հետ ձկիծուն։ Տատը ավել մարդիկ չի սիրում, որ ես եթե ուզում ես իմ թանկ թողի ու քո մամայի հետ սիրում նստենք մի կտոր հաց ուտենք։ Կուզենաս ասենք կամ ձկիծարում նշես, կամ ռեստորանում, կամ քնիկ։ Չգիտեմ, ազիզ ջան, չէ։ Հա, դե Ձեր տանը կնստենք, կնշենք։ Մեր տանը, ափսոս։ Ինչ, ինչ ափսոս։ Դե մի մեր տանը ոնց քո ծնունդը Տատը մի հատ ձուկ կբերի, մաման այրով ռիվով կսարքի, կուտենք, կխմենք, քեֆ կանենք։ Չէ, լինի գնանք ձկիծորում նշենք։ Էս ցրտին, էս ձմեռը որտի գնանք։ Դե նշենք, խմենք Դու ու գիտես, հետ գանք։ Խմենք։ Հա, հա, է որ ես մամա դուք ձուկ ենք պատվիրել, ձուկն ենք անում խմենք։ Չէ, բա։ Տատը, ես եմ դե Հավանել ես այդքան, Ալեքս, դրան։ Հա։ Պապա մանասրա, Ալեքս, արի տար։ Արի տար, Ալեքս։ Այդ դու կբերես։ Խի, դու տար, էլի։ Ինչ դի։ Նախ ինքն ամեն ինչն է կարող։ Չէ, ցավոք։ Էս, էս։ Էդ է ցավոք։ Ազիզ, արի, էս էլ տա։ Ալեքս պատի։ Արի։ Բա որ ասում էի դու կոնֆետ ունես։ Այ սիրելի հետևորդներ ջան, հետո մամային ճանապարհելուց հետո այդ բաժակ, մաժակ լվացել եմ։ Նույնիսկ էլ ոչ մի բան չեմ արել։ Դուրս եմ եկել հելա բաններին, ինչ ա կատարվում։ Ու ասում եմ, մինչև ամսի 15-ը, այ ես եղանակն ա ալնելու։ Ու մարդ մոլորում ա, չգիտի թե ինչ անի։ Հիմա ասում է, կանայ աղջիկ ես, ուր ես գնամ։ Ամպը մռայլ, սարերը փակ, սաղ փակ։ Այսօր ես այդ ընկերուհի բառը էդ ա չեմ օգտագործում, շատ հազվադեպ։ Մի լավ աղջիկ կա, իրա ծննդյան օրն ա։ Գնամ ծաղկի խանութ, ծաղիկ առնեմ, ուղարկեմ իրանց տուն, չգիտի։ Անակնկալ եմ ուզում արած լինեմ, համ էլ մի հատ յոթ մարքետ եմ ուզում մտնեմ, դուրս գալն ա, դուրս գալը, էդ էլ անեմ, որ հասկանամ ինչ եմ անում։ Սիրելի հետևորդներ ջան, ստե տաշի տուշի ա, բերեք անջատե։ Ժողովուրդ, ես չգիտեմ, այս ինչի հետ ա կապված։ Տես գնաք, այս ինչքան ոստիկանների մեքենաներ կան զուտ։ Երևի թե ինչ որ մեկը գալիս ա, էլի։ Ով ա գալիս, չգիտեմ։ Որ ճիշտն ասեմ, իրոք չգիտեմ։ բայց թե որ գալիս են փաստ ա, ուրեմն սենց որ ամեն խաչմերուկը սենց բան ա։ Չգիտեմ։ Շատ ցուրտ ա, շատ սառն ա եղանակը ու մռայլ ա, չափից շատ։ Այսպես։ Ալեքսիս տանն եմ թողել։ Ու ես դուրս եկա։ Փողոց անցնում գծերով ու ճանապարհը շարունակեմ։ Ահա, այդ հասա։ Այո, ծաղկի խանութ։ Մախկալաներ էլ կա էլի։ Վարդեր են խուժում։ Սրանք ինչքան են։ 500։ Կա 350, 450։ Թարմացել շատ։ Այսօր առավոտն եմ ստացել։ Դե մի հինգ հատ կտաք։ Սրանից։ Ուղղակի կապենք։ Առանց ոչինչ անելու։ Մեկը սա։ Մեկն էլ է սա։ Սա էլ երևի լավն է։ Մեկն էլ ձեր ճաշակով դրեք։ Սիրելի հետևորդներ, այս խանութն էի ուզում գամ ու տեսեք, ծաղիկներ տա ուղարկեցի, դա ինչ բախտ ա, եկել էի նայեմ տենամ այսօր տորթի օր ա, թե չէ, հեսա։ Տորթ էր ա, որ կա, մի մտնենք նայենք։ Խմորեղեն էի ես ուզում ասել։ Հա։ Էս նոր որ ստանում եք, դա որինն ա։ Հա, էն ա նկատել եմ։ Այդ որինն է հայտնի։ Երևան։ Երևան։ Անայ։ Հա։ Ահա, եկեք արի տես ինչ եմ բերել։ Տորթ ես բերել։ Տորթ ես բերել, էլի։ Բաց, դիր ստեղ։ Սալյուտ, տորթ, Մի ցելոֆանը իջացրու, всё։ Տորթ ես բերել, շպանով, կամփետով։ Էս դրել էիր գետնին, իմացա դրել էիր։ Բանով, Տատի կամփետով։ ծննդյան տորթն է։ Գիտեմ։ Իմացել եմ։ Սիրելի հետևորդներ ջան, այսպիսի խմորեղեն վեր կալա, հենց այսօրվա տեսակ մեքենան կանգնած, չափը շատ-շատ հարմար, գինը առավել ևս հարմար։ Էլ ինչ էր մնում ինձ անել, եթե ոչ առնել։ Այ սենց։ Բարձրությունը նորմալ, ամեն ինչը նորմալ։ Այ հիմա սիրելի հետևորդներ, այս դեմքով ձեզ բարի լույս ասեմ։ Ամենաբարին բոլորիս մաղթեմ, լավ օր, բարձր տրամադրություն, հանգստյան օր, պլանների իրագործում։ Այսօրվա բոլոր ծնվածներին էլ շնորհավորում եմ։ Գրառումների բաժնում երեկ որ մամայիս այդ նվերի հոլովակը տեղադրեցի, եթե չեմ սխալվում, իմ հետևորդուհի Ժենյան, ով սիրուն-սիրուն տիկին Ժենյան ավելի ճիշտ, ինձ միշտ սիրուն-սիրուն գրառում ա գրում, բոլորի էջերում ա ինքը շատ սիրուն գրառումներ գրում, որ մարդու ակաունտը տեսնում ես ու գիտես էլի ինքը ով ա, ինչ ձևի մարդ ա, ինչ սրտի տեր ա։ Գրել էր, որ շնորհավորում եմ, վաղն էլ իմ ու թոռնուհուս ծննդյան օրն ա, եթե ճիշտ եմ հիշում անունը։ Բայց որ այսօր իմ հետևորդուհիներից տատի ու թոռան ծննդյան օր ա, այդ հաստատ ա։ Ու շնորհավորում եմ համ իրանց, համ այսօրվա բոլոր ծնվածներին, ինչ ասեմ, լավ լինեք, առողջ ու երջանիկ, կյանքում լինեք միշտ հաջողակ, սիրված ու գնահատված։ Ամենակարևորը իմ համար այս կյանքում, որ մարդ գնահատված ա լինում։ Եթե գնահատված ես, դա քո կյանքի ամենամեծ ձեռքբերումն ա, իհարկե իմ համար, իմ կարծիքով։ Հիմա առավոտից արթնացել եմ, ինչ հաճելի օր ա սկսվել իմ համար։ Պլաններում էս ինչ կար, հերթով իրագործել եմ, հասցրել եմ գոնե մի քանի լավ մարդկանց ժպիտ պարգևել, ես իմ իրանց տրամադրությունը փոխել, այն որ դա իմ համար, գիտեք, մեծ-մեծ նշանակություն ունեցող բան ա։ Մարդ եթե գիտակցում ա, որ ինչ որ մեկի համար մի լավ բան անում ա, դրանից լավ բան մեկ էլ կարա այդ պահը լինի, սիրելի հետևորդներ ջան։ Հիմա մինչև սուրճս կեփի, Ալեքսս իկրա ա ուզել, նույն ինքը ձկնկիթ, օպա։ Եկեք սենց անեմ։ Այս իմ ջրի բաժակը, մի հատ սենց ափսե, մի հատ դնակ։ Էս ու այս հացերը որպես բուտերբրոդի համար Շատ-շատ լավ օգտագործվում է։ Սիրելի հետևորդներս, իմ լավ ու բարի բարեկամներ ջան։ Այսպես կարելի է արած, կարագ դրած, ինքն ավելի շատ առանց կարագի է նախընտրան, բայց թե կարագի հետ համ հագեցնող է, համ իր յուրացումը օրգանիզմի կողմից, սիրելիներ ջան, շատ ճիշտ է, քանի որ նկատած կլինեք, ձկան յուղը, ինչ որ թե այդ տենց բաները միշտ խորհուրդ ա տրվում, օրինակ D վիտամինը, որ ուզում ենք օգտագործենք, սիրելի հետևորդներ, միշտ շատ բժիշկներ խորհուրդ են տալիս, որ մի կտոր կարագի հետ օգտագործես։ Կա որ ասում են, կա որ ըսկի չեն էլ ասում, բայց թե իմ հետևորդներից ինձ բարեկամ դարձած մեր Անահիտը ինձ այդ բաները լավ տեղը տեղին հուշում ա ու օգնում ա, որ տեղեկացված լինենք, տվյալ պրեպարատը կարողանանք ճիշտ օգտվենք, օգտագործենք տվյալ պրեպարատը։ Ինձ թվում ա հերիք ա էլի այսքանը։ Եղանակը մինչև ամսի 15-ը սենց ա լինելու։ Սիրելի հետևորդներ ջան, Ալեքսանդր, արի կեր քույրիկ, արի ազիզ ջան։ Սենց նորմալ ա, շատ որ դնում եմ, թափում ա։ Սխալ ա։ Դե իմ կոֆեն եկավ, սիրուն թրթուռով։ Բայց ասա որ տատիկ տորտեր ես արել, էլի։ Հա, հավանեցի։ Հա, ազիզ։ Վերջի բանը չես ուտելու։ Ես չէ, օրևս չեմ ուզում։ Տեսեցիք, սիրելի հետևորդներ։ Տանը մեր ու տղա ենք։ Էս երեխան իրա կյանքը, այնքան շնորհակալ երեխա ա։ Ինչ տաս, ինչ վերցնի, պարտադիր մերսին կա։ Ու միշտ ինձ հիշում ա։ Այն կոֆեի ժամին էլ, որ մամայի հետ կոֆե ենք խմում, ես ուղղակի չուզեցա նկարահանեմ, որ մեր համար, մեր հավեսով հանգիստ կոֆե խմենք։ Ինքը երբ որ բամբաներ կա դրի, ու սկսեց հատիկ-հատիկ բաժանել։ Իմ Ալեքսը այդ ձևի բնավորության տեր երեխա է։ Սիրելի հետևորդներ ջան, ու շատերդ էլ դա նկատել եք, ինչի համար որ շատ-շատ շնորհակալ եմ։ Էս կդնես։ Ինչ որ թե մրջուններ եմ նկատում տանը։ Մուգ չէ, մրջուն, Ալեքս ջան։ Մորմոնջ։ Ու վայ, այդ սալյուտն էր, ես էլ դες դենեմ անեմ։ Չոտ տանեմ ապրես։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ, բայց տատի համար մի մոմ էլ չունի։ Ազիզ, ինքը հոպու ջուր կուկու չունի, որ մոմ առնենք։ Ինքը տատիկ ա արդեն։ Նույնպես կեցալուտը ճշտի սրտով լինի։ Այս չափի տորթ ա, սիրելի հետևորդներ։ Սա մեզ շատ ա ու քիչ չի։ Այս ընթացքում նկատած կլինեք, որ հնարավորինս վերացրել եմ, հա, ես այդ խմորեղեն թխելը, առնելը, այն որ ընթացք կար, որ խմորեղենը երբեք իմ տանից չի պակասել, միշտ ունեցել եմ, միշտ, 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 ամեն օր իմ տանը եղել է։ Հիմա զգում ես, որ դրա կարիքը հեչ չկա, դրա փոխարեն կարա, օրինակ, իմ սեղանին ընդեղեն լինի, ասենք, անցուդարձի հետ հիմնականը նուշ եմ ուզում օգտագործած լինեմ շատ, Ալեքսին չեմ կարում համոզեմ, որ ինքն էլ շատ օգտվի, օրը գոնե 4-5 նուշ, մանավանդ երեխեքին ու առավոտից միշտ պարտադիր ա, սիրելի հետևորդներ ջան։ Էն էլ չի ստացվում, չեմ կարում։ Հուսամ երեկ փորձել ա, այսօր էլ կվերցնես նուշ։ Մի հատ, մի վեր կալ։ Մի հատ ապրես։ Հա, դե ծամի, բերանդ գցի, չտանես ընդի տնես։ Ոնց է մոռացել էի, որ պիտի դնեի բարաբարին, հա։ Նուշը գցի բերանդ։ Միքսեր։ Չի սիրում, հնարի ու ճարի դուրս Չէ, չկա։ սիրում եմ, ո՞վ ասում չեմ սիրում։ Դու որ սիրեիր, պոպոքի նման կսիրեիր, այ պոպոքը Էй, ոնց ես է սիրում։ Պոպոքի նուշ կա։ Այդ ֆիստաշկա ա։ Դա մենակ Գետնանուշ։ Գետնանուշեր ես ասել, նե։ Հա, սրտիկս։ Այս սրբիչն է մոռացել էի։ Հենց գնացի ստանում էին, գիտես, այս տորթը։ Ինչ է, տանում էին։ Ստանում էին, ստանում։ Ստանում էին, Հա, ահա։ սուպերմարկետից էիր առել։ Հա, հա, ասես ջան, այս դիր տոպրակն Ես է, հիմա դիր ցարակներ էին։ Չէ, այնա հենց նոր ստանում էին, արժեքը շատ թանկ չի։ Աղբի տոպրակում դիր, Ալեքս ջան։ Արժեքը 2200 դրամ, այն որ նայում ես, սկի չես էլ ուզում էլ թխես, մանավանդ Անահիտ ֆիրման, Գյումրի քենզին մի քիչ ավելի քաղցր ա, բայց այնպես չի որ վատնա։ Նույնը զեյթունը, էլի շատ-շատ լավն ա։ Հա, ինձ գրեցին հրես, էդ էլ մոռացել էի ասեմ, Նարան, Նարա, Ալեքս, հլա այն մի հեռախոսս արի տուր, էլի սրա վրա էլ չեմ կարա տենամ, առավոտը որ այդքան ոստիկանների մեքենաներ կար, Որ մի հեռախոսը զարյադք դրած ա, չէ՞։ Տուր ինձ ցավդ տանեմ։ Բանից պարզվեց, պարոն Փաշինյանն ա գալու, դրա համար հսկում էին, հիմա ինձ նամակով էլ հուշեցիք, ժողովուրդ, շնորհակալ եմ, Նարա ջան, շնորհակալ եմ, տեսնեմ էս ինչ ես գրել։ Մամա, պարոն Փաշինյանը ոնց հասկանում եմ չէր գալու, հա։ Տարեք թող տեսնի, այն նենց վատ եղանակ ա, Նարա ջան, որ տանից դուրս գալու չի։ Նարա ջան, եղանակը տաքանա, հետո ես մաման կգնանք պարոն Փաշինյանին կտենանք։ Ոնց կլինի, Երևանում էլ կփորձենք, կտենանք։ Սրտանց եմ գրել, որ ուղիղ եթերը տեսա, Ալեքսը եկավ, հա, հա, ապրես, Նարա ջան։ Շատ շնորհակալություն։ Բա որ ասում եմ համով, հա։ Մամա, ինչի քեզ էլ էին գրել, որ Ալեքսին տարեք պարոն Փաշինյանի մոտ։ Հա։ Թող ինքը գա Այն օրը Երևան։ զատո, ճիշտը որ ասեմ, դպրոցում խոսակցություն էր եղել իրա ու մի երեխի միջև, համ Ալեքսը սա սպասելուց եղել, համ այդ երեխեն։ Դե Ալեքսն իմացել ա, որ չեն եկել, այն երեխեն էլ պարծեցել ա, թե ես տեսել եմ, դու չես տեսել, չէ՞։ Ես տեսել էի, բայց ես իրան չէի տեսել։ Ու բանա, մի խոսքով հասցրել են լեզվակռիվ անել։ Ահա, այդքան մի բան։ Մի հատ էլ տամ նուշ, սովորի ուտես էլի։ Մամ, դե ես իմացա, որ Նիկոլ Փաշինյանը ոնց որ սուպերմարկետ է չէր եկել։ Հա, ոչինչ, ուրիշ անգամ։ Մենք որ Երևան գնանք, նենց կանեմ, գցի բերան։ Բե, բանով գնանք, վեցով բան անենք, հինգով Ալեքս ջան, всё, ուրիշ անգամ, ուրիշ անգամ։ Ուրիշ անգամ հինգով գնանք, պարոն, ես Փաշինյանին շուկամ տենամ։ Գնամ ասեմ, Ինքը միշտ չի որ տենց ման ա գալիս, գնա հա, Ալեքս ջան։ Հեսա ասեմ Դե ու գնա։ գնամ։ Հա։ Գնանք հինգով փակ շուկա, ես պարոն Փաշինյանին տենամ, վաղ Ալեքս ինքը միշտ այնտեղ չի լինում, ինքը ազգային ժողովում ա լինում, գնա։ Լավ, դե գնամ։ Հա։ Ոյ։ Դե մեմեն հետո կգնանք ազգային ժողով։ Հա, գնա։ Դե Բախտ գնանք մեզ ես որ կգնանք։ խանգարեմ։ Հետաքրքիր է նայա, սիրելի հետևորդներ, որ իրոք այս քաղաքական անցուդարձին ես այդքան չեմ հետևում, ինչքան էս Ալեքսը, նենց հետաքրքիր է։ Այն որ ոչ արգելում եմ, ոչ էլ ոչ հային եմ խառնվում, ոչ չէին, որովհետև երեխա է, ինքն էլ իրա գաղափարն ունի, ինքն էլ իրա մտածելակերպն ունի, դե եթե հետևում ա, ես ինչ կարամ անեմ։ Ու ապրեք դուք, որ այդքան ուշադիր եք մեր հանդեպ, իրոք շատ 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 զգացված եմ, շատ, չափից շատ, շատ ապրեք։ Հիմա օրը մռայլ, անձրև, խոնավ, ցուրտ, ճանապարհները վտանգավոր, որ կոպիտ ասած չես ուզում տանիցդ դուրս գաս ու ոտդ ոտիդ առաջ դնես։ Ես նենց գիտեի, որ այսօր ա, վերջի օրն ա, այս եղանակների, վաղվանից բացվում են ու մարդ ես էլի ուզում ես, որ մամայի ծնունդը մի քիչ ուրիշ ձևի կազմակերպես, այն էլ ինչ որ թե տեսնենք ոնց ա ստացվելու։ Սիրելի հետևորդներս, որ այդքան ուշադիր են իմ հանդեպ, մեր հանդեպ, չեք պատկերացնի, ինչքան լավ ու ողջունելի ա։ Ամեն անգամ էլ ավելի եմ վստահ ինձ զգում, որ այո, ամեն հարցում դուք մեր կողքին եք։ Այ տենց բաներ։ Հիմա դրսի հետ կապված շատ գործեր ունեմ, բայց թե եղանակը թույլ չի տալի, որ իմ ուզած պլանները իրագործեմ, թույլ չի տալի նաև այս շինարարությունից էլ արդեն հոգնեցինք, այն որ ուզում ես րոպե ու օր առաջ ավարտած լինես, որ տանտերը տուն գա, էլ շինարարությունով զբաղված չլինենք։ Այ տենց եմ ուզում, տենանք ոնց կլինի։ Օր կա գործը լավ առաջ ա գնում, օր էլ կա, որ ժամանակ պահանջող գործ ա լինում, օր էլ կա, որ վարպետը մի ժամ, երկու ժամ զոռով ա աշխատում, վերջ էլի։ Տարբեր բաներ, որ պլաններդ լրիվ ուրիշ ա, բայց գործողությունը լրիվ ուրիշ բաներ ա ցույց տալի։ Այդքան մի բան։ Հիմա մտածում եմ, ինչ ենք անելու ու ինչով ենք զբաղվելու։ Երեկ իրիկուններ Ալեքսիս հետ մի քիչ գրավոր ենք գրել ու գիտեք ինչ եմ մտածում։ Իր այն առաջի տետրները, սիրելի հետևորդներ, ես պահել եմ։ Չգիտեմ, էլի պահեմ, թե չէ։ Մտմտում եմ, որ ու մտմտալը քիչ ա, դեռ մի հատ էլ պրպտում եմ, որ հանեմ ու թափեմ, ու մի ձևի ձեռս չի գնում, որ այդքանը անեմ։ Այն որ սոսո-մոսո պահել եմ, հետո շատ։ Բայց դե դրա ինձ թվում ա, իրան ինչ ա հետաքրքրելու։ Այ էդ չեմ կարող հասկանալ։ Պահեմ, թե թողեմ։ Այդքան մի բան։ Հիմա ուզում եմ հասկանամ, որ կողմից սկսեմ։ Ուզում եմ նորից դարակներս վերանայեմ, մի հատ ավել պակաս դուրս գրեմ, որ գնում ենք դեպի գարուն։ Էն էլ ինչքան դեպի գարուն ես գնում, այսօր էլի զգացի, որ ցուրտ ա ու ես մրսելու եմ, էլի հագա այս սվիտերս, որովհետև իսկականից ցուրտ ա, վաքսին էլ չի անջատվում, որովհետև տաքությունը դուր ա գալիս, տաքության կարիքը կա։ Սիրելի հետևորդներ ջան, այդքան բան այս պահին, օրը կիսվել ա, մի քիչ էլ դենն ա գնացել, ժամը 1 ա, անց կես ա արդեն, հա, ճիշտ եմ։ Ճիշտ եմ, ճիշտ եմ։ Ու ուզում եմ տենամ էլ ինչ ենք անում, ուր ենք գնում։ Մի հետ մի խոսքով խոսած գնաց իրա թաղելով։ Իր ավտոբուսն է նկարել էր, ասել ա, դե նկար, որ ինձ չարկեն։ Հա, ինձ ուրախացա։ Ախ, ախ, խնդրեմ, խնդրեմ, խնդրեմ։ Դու, հա, դու մինչև իրիկունը գաս, ես քո ավտոբուս կգցեմ, կտենաս, ես նկարել եմ։ Դե որոշեցինք, որ քո ծնունդը նշենք դե ռեստորանում կամ ձկի ձորում։ Ռեստորանում կնշենք։ Քո սիրած ռեստորանը կնշենք։ Ահա, դե լավ, Թամար տատի, քեզ այդքան բան չանեմ, քեզ չխանգարեմ, հետո կգացում կխոսանք։ Հետո բան էր լացում, մի կնիկ էր լացում, ասի գնանք ոյնան։ Ես իմ դե լացում էր էլի, ասում էր Նիկոլ Փաշինյան, երեխես մանկապարտեզ ա գնում, կամ սենց բան ասել, տենց էլ լացում ա, էլի։ Էն էլ ասի Նիկոլ Փաշինյանի բարեկամ, ասի ես ձեզ լավ հետևում եմ, մարդն ինձ տվեց ու պեչենին։ Ես էլ շուտ արագ տեսա ու եկա տուն ու իր ավտոբուսն էլ նկարեցի։ Հա, հա, խելոք եմ, հա։ Դե պակա լավ։ Ես էլ քեզ եմ պաչում, հա, լավ։ Դե նկարեմ ես գցի։ Ահա, դիր է թայլումո, թայլումո, դռները փակի։ Չեմ Մաման զանգեց, ուզում ա գա, Ալեքսին ասել եմ, չասես, որ մենք անակնկալ ունենք տատի համար։ Всё։ Հանկարծ, Ալեքս ջան, ոչ մի բան չասես։ Չէ, Աստված ոչ անի։ Չասես կյանքս։ Չէ։ Всё։ Ահա, ցույց տանք այս բաժանորդներին։ Իմ շատ սիրելի բաժանորդներ, դուք գիտեք, որ այս Նիկոլ Փաշինյանն ա, իր այդ նկարվել է, ասի Նիկոլ Փաշինյան, ձեզ լավ հետևում եմ միկրոֆոնով ու всё։ Մամա, էս ուզում եմ ուտեմ, քեզ մայր եմ կիսում։ Մի քեզ մայր կիսեմ, դու էլ հանգիստ կեր։ Հյուրասիրվի։ Էս ավտոբուսի մեջին է, ինչ է տվել էս Նիկոլ Փաշինյանին էս մեջինից։ Մնաց որ ես գնում։ Համով է պեչենին, խեմ ասում։ Եթե դուք եք պեչենի ուզում, ձեզ էլ անուշ լինի։ Տակ տակ իր ցավը տանեմ։ Բայց պիտի Մի հատ ափսեի էլ մեջ սիրուն դնենք։ աչոտ պաչեմ, սիրուն աչոտ, սիրուն։ Անպայման պիտի այս ափսեի մեջ դնենք։ Ցավը տանեմ։ Նիկոլ Փաշինյանին տեսա, ասի Նիկոլ Փաշինյան ձեզ լավ հետևում եմ ավտոբուսների մեջ։ Իր ավտոբուսներ եմ նկարել։ Ցավը տանեմ, լավ է սա։ Ապրես։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, էմոցիոնալ օր ունենալուց հետո այս պահին Ալեքսս մենակով պարապմունքի ա գնացել, ես էլ մազերս լվացի, վարսահարդարի հետ պայմանավորվել եմ, կամ իրիկունը 7-ին կգա, կամ առավոտը շուտ, կարևորը լվացածը մաքուր է։ Ու ինչ եմ ուզում ասեմ, մի հատ մազերի միջոց եմ առել, խնամքի, հասկանամ, լավը կլինի, ցույց կտամ։ Առաջի տպավորությունը ճիշտ է, դե թաց մազ է, ինքը փափուկ ա լինում, նուրբ ա լինում եւ այլ բաներ, բայց տպավորությունը ոնց որ թե լավն է, ազդեցությունն էլ հետը, որովհետեւ մակադամիա յուղից է ինքը, ու ինչը ինձ գրավեց, որ ես առնեմ իրան, սիրելի հետևորդներ ջան, խաղողի կորիզների յուղից է։ Կհիշեք, որ Avon-ից ես առել էի դեմքի խնամք խաղողի կորիզներով, շատ-շատ լավն էր, շատ-շատ հավանում էի։ Դե ով ոնց, ես ասենք իմ կարծիքը, իմ ճաշակն ու տարբերակը էդ ա, սիրելի հետևորդներ ջան։ Դրա համար ամեն մի բան կապ չունի, խնամքի միջոց կլինի, օրինակ, թե ինչ կլինի, ես եթե բաղադրություն ունի, թեկուզ ուտելիքը, պարտադիր մի հատ կարդում եմ, որ հասկանամ ինչ կա, ինչ չկա, ինչն ա ինձ պետք, ինչը պետք չի, ու պարզ ա, որ մասկեն դե մազարմատին չես սկսում, չէ, մի քիչ ներքև ես սկսում։ Եթե համեմատեմ մազարմատս ու այս ներքևի մասերը, իրանք տարբեր են։ Էն էլ ռիսկի եմ դիմել, շամպունն էլ եմ պատվիրել, շամպունի հետ ավելի էֆեկտիվ կգործի, ավելի լավ կգործի, էլի, տենց եմ հասկանում, ինչ մենակով օգտագործելը չէ, ինչ որ ասենք շամպունի հետ երկուսն իրար հետ օգտագործեմ։ Տեսնեմ, լավ արդյունք լինի, կկիսվեմ, Էպիկա անունը, ինչ էլ լինի կասեմ, դուր եկավ, դուր չեկավ, օգնեց մազերիս, չօգնեց մազերիս, դե իմ մազերը տեն շատ վնասված ու ես իմ ինչ էլ չի, ճյուղավորված չի, ընդամենը ներկած մազ ա, սովորական սև գույնով ներկած մազ ա, ու որակն էլ նկատում եք ինքը ինչքան լավ որակի մազ ա, անգամ ճյուղավորում չունի։ Էնպես որ, սիրելի հետևորդներ ջան, մեկ մտածում եմ, մի հետաքրքիր կտրվածք կտրեմ, բայց ուսերից ներքև, ինքը արդեն դե լավ, բավականին երկար ա, հլա էս ինչքան ա ինքը լավ, երկար ա։ Մեկ էլ ասում եմ, հազիվ էսքան երկար էլ ա, դեմն էլ ամառ ա, ուզեմ, չուզեմ, էսա պիտի հավաքեմ, ու էտա վերջ էլի, դեռ մտածում եմ, բայց այդ միջոցը տեսնենք, երկու, երրորդ անգամն էլ արդեն ավելի լավ զգացնել կտա, լավ միջոց ա, թե ոչ։ Եթե ձեզ ծանոթ ա, եթե օգտագործում եք, Էպիկա ա իրա բրենդը, անունը, հա, ու բավականին էլ տարողունակ ա, բավականին էլ արժեքավոր ա, նենց չի որ կամ 1000 դրամ ա, կամ 2000։ Եթե օգտվում եք, օգտագործել եք, գրեք տեսնեմ։ Այս պահի համար էսքանը, ժամը 1000-ն ա, մեր վարպետը նոր ա եկել, ինչ կանի, ոնց կանի, չգիտեմ, բայց կամաց-կամաց արդեն եմ որ համբերությունս հոտնում ա էլի, այս շինարարության անունը լսելուց եմ արդեն հոգնել ու ներվայնացնող ա մի տեսակ, տեսնենք ոնց ա լինում, սիրելի հետևորդներ ջան։ Մի խոսքով, Ալեքսս գա, դեռ գնալուց առաջ էր ասում, մամա, ձվածեղ եմ ուզում, տենամ, կարող ա հավեսը տա, ձվածեղ անի, Ես որ ոչինչ չեմ պատրաստելու, որովհետև երեկ թանով ապուր եմ եփել ու այդ այն ճաշերից ա, որը երբեք չի հնանում, սիրելի հետևորդներ ջան։ Այսքանը եղանակը էլի մռայլ ա, ինչ կա չկա, սաղ փակ ա, դիմացի սարն անգամ չի երևում, լրիվ մշուշ, մառախուղ, այդ վիճակն ա, անձրև, մաման այսօր ասավ, մինչև ամսի 15-ը տենց ա լինելու, դե գարուն ա, էդ էլ ա պետք, տենանք ինչ կլինի ու ոնց կլինի։ Ես գնամ իմ գործերով, դուք էլ ձեր։ Վաղը մեզ բոլորիս հետաքրքիր վլոգ ա սպասելու, այսինքն ամսի 12-ի օրվա վլոգը տեղադրելու եմ 13-ին, էդի նկատի ունեմ, գնացի։